տեսնում եմ երեք առաջի օրը խորթանացած ուժերի հետ է ուտում, ինչ որ գրաուններ են անում, դատապետում են, ասես ինչ որ քրքրում են մեզ, ոնց եմ հասկանում, լավ, այն միջև այդ վարկապետում էի ձեր ամբողջ ունեցած մեզ ռեսուրսով նայեմ, որ գաք մեր տեղը զբաղացնեք, հիմա եք զբաղացել եք, հիմա ինչ եք ուզում, հարց, հիմա ինչ եք ուզում, ձայներ փոշիացնել, գիտեք ձայները փոշիացնելու իմաստով փոշիացելա բոլորի ձայները, այդ թվում 25 ուժ ամասնացեք, 22-ի ձայները փոշիացելա, ավելին ասեմ, երրորդ անցած ուժի ձայները փոշիացել, որտեղ բարիերի տակ էր անցել, հա, բարիեր օրենքի ուժով էր անցել, հիմա ձայները փոշիացնելուց որևէ մեկը չի կարող խոսել, հարցը է դրանը, այս իշխանությանը ով ավերարտադրել, ես ընդրությունից առաջ ասել եմ, ովքեր ունեն ունակություններ վերարտադրելու, իրանք էլ վերարտադրել, հիմա ով ա մեղադրում, մեզ ով կարող ա մեղադրել, մի հատ իրանց նայեք, դա մի հատ իրանց նայեք, դա մեզ մեզ ոնց կարող մեղադրել, ինքան կմեղադրենք, իրանց չեն գտնում, ուղղակի բանա, հաջողություններ ենք մաղթում, ասել են, թող նրան աշխատեն, մեղադրել ու ժամանակ, թուրքերը կգտնում են, Սյունիքի մարզում են և Գերազմունիքի մարզում են, ադրբեջանական զորքերը, ինչ որ մեկը մոռացել է, կգի հիշեցնում են, ես ինքս իմ կապերով, իմ ունեցած ռեսուրսներով հուսափությունը ինչ ունի, ամեն ինչ անում եմ, որ ադրբեջանական ագրեսիան անդադար բարձրաձայն դիվորվածաներում դրան գումարած ռազմագերիների վերադարձյալով իր ամեն ճանուն են գوانել։ Ինչ չէ դա, ինձ ինչ մեն մեղադրում։ Ինձ հետ արքիա է։ Մենք մտածում ենք բանը, նայիրն եմ ես քանդե, իվականի հիմզավոզն եմ ես քանդե, թե օկտեմբերի 27-ն է մարը, թե մարտի 1-ը, թե չգիտեմ ինչ։ Մեղադրում չեմ։